Հարգելի բարեկամներ, Ազատ Արարչ բլոգի հերթական թողարկումն է, այս անգամ մենք շարունակում ենք մեր շարքը Կարենի հետ, Կարենը ինչպես տեսնում եք առողջ է, լավ վիճակում է, երևի ձեր ցանկությունները առողջացման եւ այլն ազդել է, իսկ ասած դիեզերքը լսել է ձեր ձայնը եւ Կարենի տեսքը ինչպես տեսնում եք ծաղկում է եւ լավ է, պարկաստով ողջույն Կարեն ջան. Ողջույն Անուն ջան, շնորհակալություն հավերի համար, շնորհակալություն բարեբախտանքներին, նայեցի քո նախորդ հանդիպումը, հաղորդումը, որից հետո ինձ սկսեցին գրել, վայ պարոն Սարգսյան, վատ առողջ եք, այսինքն դու ես տեղյակ, բայց իրանք տեղյակ չեն, լավ է, պարկաստ, նորմալ է, շնորհակալ եմ։ Ստիպված էի ինձ բան անեին, էլի, ընկալ էին քո բացակայությունը, ես ստիպված էի նաև ճշմարտություն ասել։ Կարեն ջան, շատ բան կա խոսելու, բայց քանի որ եւ դու եւ ես իմիջալոց ասեմ, որ խնդրում եմ բոլորդ գտնեք եւ նայեք Արմեն Չիբուխչյանի եւ Կարենի համատեղ եթերը, ես հաճույքով եմ լսել եւ շատ բաներ շատ ճիշտ տեսակետից եւ շատ այսպես բազմակողմանի ներկայացված է, շատ հետաքրքիր։ Չնայած ինտերնետը գնաց իհարկե ընթացքում, բայց հա։ Դա էլ ոչինչ, դա ցույց է տալիս, որ դա կենթանի զրույց է։ Չգիտեմ, կարնը կարող է ինձանից նեղանա, բայց կարծեմ վերջի ժամանակի լավագույն եթերներից մեկն էր, ասենք, չէ՞։ Հանգստացել էի։ Դա հատական։ Հանգստացել էի։ Ուրեմն, հա, իսկ երեկվա Նոյան տապանը քոնի շարունակությունն էլի։ Երեք չառաջորդվա Քոնոյան տապանը ու երեքվա իմը ասեմ, որ շատ ջղայն էի ես։ Հա, դա էր։ Շատ ջղայնացած եթերն էր, ես իսկապես գան այդ միշտ բաց ենք խոհանոցը, նախնական զրույց էինք ունեցել, որոշ հարցեր էինք քննարկել եւ իհարկե ոչ գան են, որին Վերին Աստիճանի սիրում հարգում ենք բոլորս, այլ այն ինֆորմացիան, որ ստացա ինձ հույնց հանեց եւ ալիքի վրա գրված ոչը մնացած շատ տպավորիչ էր, ասեմ, հա, այնպես։ Դա մեթոդը կարելի իրարել այդ մեթոդը, ջղայնանալ նոր եթեր դուրս գալ, չէ՞։ Եվ այնպես որ էստեղ հիմա մենք չեմ ուզում կրկնվենք այն, ինչ որ ասել ենք տարբեր տեղերով, մենք կարող ենք դա ամփոփել։ Ամենակարևորը ինձ համար, որ Ադրբեջանը իսկապես գնում է Ռուսաստանի ճանապարհով եւ Եվրոպայի խորհրդից, ոչ միայն ԵԽԽՎ-ից։ Ամենամեծ հավանականությամբ Եվրոպայի խորհուրդը ելքելու է 24 թվական։ Ելքելու է, այսպես ասած, կամավոր, ինչպես արեց դա Ռուսաստանի Դաշնությունը, այսինքն երբ որ տեսնեն, որ անկյուն են մցնում եւ ասում են, հա, գելոք մնա, ինքը ասում է, բանը, ինչպես հայտնի սովետական սպորտային մեկնաբան Օզերվներ ասել, այդպիսի հոկեյ մեզ պետք չի, այդպիսի Եվրոպայի խորհրդից պետք չի, թող գնում։ Սա այս ճանապարհը, այն որ ասում է հետ-հետ, ոտը-ոտ, հետքի մեջ դնելով գնում է Ադրբեջանը։ Բայց ես կուզեի, որ մեկ մի բան հիմա քննարկենք, որովհետև կա երկու կարծիք, ըստ որ իմ համար երկուսն էլ շատ լեգիտիմ կարծիքներ։ Ոչ, մտրություններից հետո Ալիևը էլ ավելի է գնալու դեպի Ռուսաստանի հետ հարաբերությունների բարելավում ռուսական ճանապարհով եւ մերձենալու է Ռուսաստանի հետ եւ ավելի ագրեսիվ է դառնալու եւ ավելի հակարամետական է դառնալու։ Եվ երկրորդ ճանապարհը, որ օգտվելով ճակերտավոր լեգիտիմությունից, նոր այդ մանդատից, իս պայմանականություն 5%-ից, որ նա կստանա այդպես կոչված ընտրություններում, ինքը փորձելու է մի քիչ այսպես բարելավել հարաբերությունները Եվրոպայի հետ, մի քիչ ավելի չափավորելու է իր ռետորաբանությունը, պահվածքը։ Ես անկեղծ եմ ասում, երկուսն էլ համարում եմ հնարավոր, բայց առաջինը ես առավել հնարավոր եմ համարում, բայց անժխտելի է, որ երկրորդ սցենարը նույնպես ղելքին մոտ է եւ կան հիմքեր այդպես կարծելու։ Ես ուզում եմ, որ Կարեն ջան, դու քո կարծիքը հայտնես, թե որ սցենարն է ավելի հավանական։ Ժամանակին ասում հարցը հասկանալի է, հիմա փորձեմ պատասխանել, այն ինչ որ իրականում, հա, բավականին երկար ժամանակ ոնց որ եթերների քանակն եմ կրճատել, դրա համար ինչ որ ժամանակ ամնում վերլուծել, նա գիտես ինչի պատճառով, հա, այդ ընդհանուր համել մեծ վերլուծական աշխատանքը, որ արվում է հիմա,
Ես գնահատեցի նորից, կոնտենտ վերլուծություն արեցի, զուտ մեր մասնագիտական, նա անցա իրանց հայտարարություններով, բոլորով չէ, ինչ-որ ընտրանքով իհարկե, ինձ մոտ ստեղծվել է հետևյալ տպավորությունը, նայտես ինչ եզրակացության եմ ես եկել. Ալիևը իրականում բոլոր եվրոպական և արևմտյան հարթակներում իր ներկայացում ուժեղացում ասենք, ընդհուպ մինչև ՅՈՒՆԵՍԿՕ-ի ինստիտուտներում Մեհրիբանի մտցնելը և այլն, բոլորը օգտագործել է մեկ նպատակի համար. Հայաստանին դիսկոմֆորտ ստեղծելու բոլոր հարթակներում, և լեգիտիմացնելու գործողություններ ապագա։ Այո, և ապագա գործողությունները լեգիտիմացնելու, դե այն ժամանակ այդպես գործողության ինքը հույս չուներ, այն ժամանակ ինքը դիտարկում էր, ինչը մինչև հիմա իրենց խոսույթի մեջ կա, այն ժամանակ ինքը դիտարկում էր, որ Հայաստանը Ռուսաստանը ռազմավարական դաշնակից նաև անհրաժեշտության դեպքում Ռուսաստանը մարդ է, մեկ էլ տեսար կարող է հյուսիսից հարձակվի իր վրա, ինքը դրա համար արևմուտքը օգտագործում էր որպես բալանս, հակակշիռ։ Հիմա, քանի որ ինքը այդ ամբողջ հարցը լուծեց և մեծ հաշվով հասավ 11 թվականից նրան, որ Ռուսաստանը այլևս Հայաստանի ռազմավարական դաշնակից չէր բանում, ինքը 11 թվականից մոտավորապես կրճատեց արևմուտքի հետ, չասեմ կրճատեց հարաբերությունները, բայց բյուջեները կրճատեց, որոնք ինքը ծախսում են արևմուտքի վրա։ Բացի դրանից 11 թիվը շատ կարևոր է եւս մեկ բան, ես մի քանի անգամ սա ասել եմ, ստեղել ասեմ, որպեսզի ֆիքսվի մարդկանց, 11 թվականից պիկը անցավ 12 թվականին իր նավթի արտահանման պիկը անցել է, այսինքն 11-ը դա ամենաբարձր ցուցանիշներն էին, եթե չեմ սխալվում, մոտավորապես 800 000 բարել, 1000 լայն։ 11 թվականից մինչև 23 թվական, ну, ասենք ասեմ 21-22 թվականին եղել է արդեն 480 000 բարել, այսինքն կիսվել է մոտավորապես։ Սա շատ կարևոր է, այսինքն իր գումարները, որը անսպար գալիս էր այդ նավթից, 11-12 թվականից սկսել է կրճատվել։ Հիմա ինչ վերաբերվում է եվրոպական ինստիտուտին, ինքը իր նպատակին հասել է, ինքը ապահովել է իրեն հյուսիսից մեծ հաշվով, գնել է ոչ թե Ռուսաստանի լոյալությունը, այլ գնելա Ռուսաստանը ամբողջությամբ, այսինքն Ռուսաստանը այլևս ամբողջությամբ իր ցանկությամբ է գործում Հարավային Կովկասում։ Գներես, ես հիշում եմ մի ընդհանուրը մեկնաբանություն, որտակը գրվում է, աստղիկի մեկնաբանություն, մի ռուս մեկնաբան, ըստ որում շատ շովինիստ հակահայի միջալուսնաշ չի բանը, ասեց, ես իհարկե գիտեի, որ ռուսական էլիտան, մեր էլիտան պատերազմի ժամանակ էր 44 օրը, որ էլիտան մեր ռուսական կոռումպացված է, բայց որ մեր մոտ շուկայի տիրոջ մակարդակով կարելի հարց գոտնի սանովի նկատիվ, այսինքն ասում ես շուկայի տիրոջ մակարդակով է կոռումպացված, ասում ես նույնիսկ ես չէի պատկերացնում, փաստացի, հա, իրենք ինչի համար եմ սենց երկար գալիս, այսինքն ես ամբողջ Երևում ա դուրս ա գալիս, դրա համար ես ունեմ վստահություն, որ ընտրությունները իրան պետք էին, որպես ինքը Բայդենի ադմինիստրացիայի բերանուփագի 3 ամսով, որպես իրան չճնշեն, չտանեն Վաշինգտոն, իսկ փաստացի փետրվար, այնուհետև մարտ Պուտինի ընտրություններ, այնուհետև արդեն հանրապետականների նոմինացիա, այնուհետև արդեն ամերիկյան նախագահական ընտրությունների ակտիվ փուլ, ինքը կարողանա սա թողել մի կողմ, եւ ինքը ուղակի չէր պատրաստվում, հաշվարկը լավն էր, միևնույն ժամանակ պետք է նշել, որ եվրոպական ինստիտուտներում ներգրավվածությունը խնդիրներ են առաջացնում իր ներքին քաղաքականության մեջ, այսինքն իր տրագրողների ձերբակալությունները, հասարակական ակտիվիստները, կրոնական բաները, որոնք այդ թվում եվրոպական մարդու իրավունքների դատարանի սպանից, ստատուտից դուրս գալ, այսինքն որ իրեն չկարողանան մշտապես դատեն, սա իրան ձեռնտու տարբերակա դուրս գալը, իրեն ամբողջությամբ ձեռք է տալիս, որպեսզի Եվրոպայի սահմանը գծվի Հայաստանի և Վրաստանի արևելյան սահմաններով, ինքը մնա այնտեղ, իրեն սա անհրաժեշտ չի, սա իրան պետք չի եւս մի բանի պատճառով, որը կոչվում է ազատ տնտեսական հարաբերություններ, սրա մասին ես խոսել եմ երեք բավականին երկար, ստեղ կարճուկակի սենց թեզիսային ասեմ, լիբերալ տնտեսությունը և ազատ մրցակցությունը, Ալիևի, Պուտինի, Էրդողանի, ինչպես նաև մեծ հաշվով
իրանական ռեժիմի համար դրանք մահվան համարժեք բան։ Ինչու՞ էս տենց մուլտֆիլմ կարե, բան Օստրով Սակրովիչ։ Слово ром и слово смерть для вас значит одно и то же. Այսինքն բաց մրցակցություն եւ ազատ տնտեսական լիբերալ տնտեսական հարաբերություններ նմանատիպ ռեժիմների համար նշանակում են մահ։ Եվ կոռուպցիա եւ զրոյական կոռուպցիա։ Ազատ տնտեսական հարաբերությունը մրցակցությունը ավտոմատ նշանակում է կոռուպցիա չկա, որովհետեւ ասենք եթե կոռուպցիայի հիմնական գաղափարը որն է, նույնիսկ դա կաշառքը չի, դա այնա որ մրցակցության հաղթահարումն է անօրինական միջոցներ։ Այո, բայց խնդիրը կոռուպցիա, իրական կոռումպացված հասարակությունը որն է, որ սենց ասեմ, ֆստյուլը կարա կաշառք տա, իսկ ֆրանգյուլը չի կարա, որ հանգարց ֆրանգյուլը գա կաշառք տալու, իրանք կնստացնեն կաշառք տալու համար։ Սա էլ է շատ։ Դատավորը, դատավորը $10,000 վեցրեց երկու կողմից եւ խոստացավ, ասում արդարդանդել չի վերել։ Ինձ այդ կոռումպացված համակարգերի ամենալավ անեկդոտը, որը ռուսական կայսրության Մակարդակովը այդ անեկդոտը ընդեղա ծնվել, ինքը բան է, ներերեցում պիտի ռուսերեն ասեմ, ասում սուդիլիս armenians евреям судья получил 10 лет. Այսինքն երկուսն է կաշարք են տվել, վերջում դատավորին դատել են, իրենք էս երկուսի հարցը չի լուծվի։ Այս թեման։ Սա կոռումպացված համակարգերի համար մահ։ Սա նաև բան է, հա, ցուցանիշ է, որ իմ համար ցուցանիշ, ասենք ինդիկատոր, ցուցիչ։ Առայն որ Ալիևը չի վերադառնալու արևմտյան ցիր։ Ալինին ձերք չի տալիս, ուղղակի իր ռեժիմի պահպանության, իր ինչ որ դու ես ասում, հա, Ալիևների, Փաշաևների կլանի շարունակական կառավարման տեսանկյունից անիմաստ է ինքը վերադառնա արևմուտք։ Այսինքն գենետիկ անհամատեղելիության խնդիր կա, ասենք։ Բացի սրանից կարող է շատ վատ բան ասել։ Արևմտյան համակարգին ինքը մեռնում է, կամ ծառը կմեռնի, կամ ինքը կմեռնի։ Ես հիմա շատ դաժան բան ասեմ, կարող են ֆուտբոլի մեջ բան անեն, բայց բոլոր այն ազգպետությունները, որոնք ստեղծվել են Ստալինի հրամանով, լրջագույն խնդրեմ ունեն արևմտյան մոդելի մեջ գոյություն ունենալու, որովհետև իրենք սուբյեկտիվ է, իրենք նորեն ձևավորվում։ Իրենք չունեն ազգ, որպես այդպիսին, այդ ազգը չունի նու ինչ որ պետականության ողնաշար։ Այսինքն ինքը խնդիր ունի։ Թե Ռուսաստանը էս բարագամ, թե Ադրբեջանը առավել եւս, հանկարծ որ պատկերացնենք Ալիևների, Փաշաևների կլանը չի գործում, ինքը բավականին մեծ ռիսկա պարունակում, որ գույություն չի ունենա այս ժամանակատարածքային բանի մեջ, հա, իրանք ինքը սենց կպատրվի, որովհետեւ միակ կապողը դա ռեպրեսիաների ապարատն է և մեծ ճնշումը, որը թույլ է տալի բնակչությանը պահել աղքատ եւ անգրագետ։ Այս ցուցիչների ցանկացած արտաքին ճնշումը դա Ադրբեջանը երբեք իրական խաղաղության Հայաստանի հետ չի գնա, որտեղ ադրբեջանական ազգի 30 տարի էթնոգենեզով են զբաղվել, ինչը հիմա բանա մի հատ աշակերտ Հայաստանում ունեմ, որ ուշիլ է ինքը սկսել էթնոգենեզով զբաղվել, 30 տարի էթնոգենեզով են զբաղվել, մեկ է հոփ Ահա, բայց նա էս է։ Այդ ո՞նց է դամբոլը, ինչ են արել, ինչով էս։ Ում են ատելու, ում էս։ Պատասխան։ Չեմ տեսնում, Արմ ջան։ Չեմ տեսնում իր ցանկությունը, չեմ տեսնում ռացիոնալ հիմքեր։ Նույնիսկ ցանկությունը չա, սա ոչ թե իռացիոնալ որոշում է, սա ռացիոնալ է։ Այսինքն նույնիսկ եթե Ալիևը Աբշերոլում նստած որոշի, որ չէ, ինքը պետք է վերադառնա, իր վերադառնալը հիմա իրանք դուրս եկան, չէ՞, sense նեղացած խավարները հավաքեցին, խալիները պատատվեցին, դուրս եկան։ Իրանց վերադառնալը նշանակում է, որ իրանք արժեք դնելու են այն պայմանները, որոնք 92 թվականին չեն դրել, ասել են դելավ, sense սաղին մի փաթեթով ընդունում ենք, այլ ոչ մեկին առանձին հարց չենք տալի։ Հիմա ոնց որ ինքը պետք է քնություն տա։ Քնություն պետք է տա մարդու իրավունքների հիմնական բաների, ինքը պետք է պատասխան տա էթնիկ զտումների համար, բանի համար։ Ճանաչական ժողովարություն պիտի դառնա, այսինքն ցեղային, կլանային դիկտատուրա, դա պարզապես դիկտատուրա չի, որտեվ կա Աթաթուրքի դիկտատուրա կամ բան, սա նույնիսկ թուրք բաներ են ասում, թուրք մասնագետները, լրագրողները, բան ասում են, սա ցեղային պետություն է, ցեղային դիկտատուրա, ասենք որ խանի երկիրը, ցեղային երկիրը պիտի դառնա Բաքվի խանի երկիրը, պիտի դառնա ազգային պետություն առնվազն, չէ՞։ Իսկ դա ինքը չի ուզում, որովհետև ինքը ինչ անելու է։
Ինքը ինչ անի։ Ես դեռ մի բան ավելացնեմ, էլի, նայ։ Ես շատ հաճախ բան ինձ մեղադրում էին, ասում էին էմոցիոնալ ես, որ ասում էի Սելջուկ բոլշևիկյան, մարդկանց թվում էր, որ ես այդպես երկու վիրավորական բան կապսրել եմ իրար ու շատ վիրավորական բան եմ ասում, բայց իրականում դա օբյեկտիվ է, տեսեք, կար Բուխարայի խանություն եւ Սամարգանդի խանություն։ Բուխարայի եւ Սամարգանդի խանությունները ազգային պետություններ չդարձան։ Իրանք երկուսը միասին միավորվեցին եւ դարձան Ուզբեկստան, ասենք որ Ուզբեկստաննա մարդիկ իման։ Այսինքն Կոկանդ, Կոկանդը ֆիվա, հա։ Կոկանդ, այո։ Հիմա տես խնդիրը որն է։ Ոչ թե այն պատճառով, որ Բուխարայում կամ Սամարգանդում չկային պետական կառույցներ կամ առանձին վերցրած այդ երկու խանութները, իրանք սովոր էին իրանք այդ հարկ էին տալ իրար այդ պատերազմում էին եւ այլն, բայց պետականությունը որպես այդպիսին այդ մոդելի մեջ խանության ինքը չի պարունակում իր մեջ ժառանգական ինչ որ բան, այդ քանի խանը կա, խանի ընտանիքը կա, հա, այդ գիծը կա, իրանք այտենց գոյություն ունեն, հենց որ գիծը ավարտվում է, ինքը նոր է ստեղծում, որտեվ բոլորը այնա ինչ որ կոչվում է պերսոնալ ունիա, որով որ ասենք, չգիտեմ, Իսպանիան ռեկոնկիստայի ժամանակ ոնց էր Արագոնն ու Կաստիլան պերսոնալ ունիայով էին կպած, իրականում տարբեր էին այդ կորտեսները, իրանց ժողովրդավարությունը դրա հիման վրա էին, որ Լեոնը, Արագոնը, Կաստիլան ամեն մեկ առանձին էին, ամեն մեկ ինչ որ բաներ էին, այսինքն այստեղ խնդիրը որն է, սա պերսոնալ ֆուերոսների ավակարգ, ֆուերո, այսինքն որ ամեն մի այո տարած կապրում է իր լեզվով, իր ադաթով, Մադրիդը չի խառնվում, ընդհանուր արձակ։ Եվ այդ ժամանակում ամենաառաջի պարլամենտներից մեկն էլ դա է։ Այդ վճարում դուք կրվում եք, չէ՞, ուրիշ ոչ մի բան չկա իրեն։ Հիմա մեզ մոտ փաստացի Ադրբեջանը նմանատիպ մի տարած կա, օրինակ չգիտեմ, ընդունենք Բուխարայի, չնայած վիրավորականն է իհարկե Բուխարայի խանության համար, որտեղ դա մի փոքր ուրիշ է։ Ադրբեջանը մի տարած կա, որը Ստալինի հրամանով ստեղծվել է Ենվերի աջակցությամբ, որը դիտարկվում էր որպես պլացդարմ Իրանի, Պարսկաստանի եւ Միջին Ասիայի, Կենտրոնական Ասիայի, Աֆղանստանի բրիտանական ազդեցությունը կրճատելու համար, այսինքն Ադրբեջանը ստեղծվել է որպես պլացդարմ Բրիտանիայի դեմ, Բրիտանիայի, որը թշնամին էր թե Ենվերի եւ Թուրքիայի մեծ հաշվով եւ թե բոլշևիկների, սրա մասին է խոսքը։ Հիմա այդ ամբողջը այլևս իմաց չունի, այսինքն այն, որ ասում ողնաշարը, հա, ինչի համար է ստեղծվել vision-ը այդ պետականության, ինքը մի փոքր corrupt-ը, այսինքն փչացել է, հիմա իրանք նոր vision-ը ստեղծել են հայության, հայատյացության վրա, բայց սա ընդունելի չի։ Իմիջալոց նույնիսկ սովետական իշխանությունը, մինչև առաջի 10-15 տարի պետության գոյության, ստիպած Ադրբեջանը դիտարկում էր ոչ թե ադրբեջանցիների պետականություն, թաթարների, այլ բազմած երկիր պաշտոնապես, դրա համար դրոշի վրա հայրեն էր նաև գրված, թաթարերեն, հայրեն ռուսերեն, հողի վրա գրվում էր հայրեն, բոլոր փաստաթղթերը երեք լեզվով էին առնվազն, եւ մի լեզուն հայրեններ, այսինքն նա պաշտոնապես հայերին կարծես կաշառում էին, այսինքն նախկին Ելիզավետպոլի եւ Բաքվի գուբերնիայի, որ հայրը շատ էին, կարելի է քարտեզը էթնիկ բանին ասել, կաշառում էին, ասում էին՝ մի մտածեք, որ մենք պետություն ենք ստեղծում թաթարների համար, մենք պետություն ենք ստեղծել, որ դուք եւ թաթարները համատեղ ապրեք, դրա համար երբ որ հարցում էին անում, հարակվե չի եղել, բայց հարցում էին անում Լեռնային Արցախի ժողովրդի այդ պարագաներում, երբ որ համատեղ պետություն է, իրենք էլ հայրեն խոսում են, ամենց հայրենը ոչ ոք իրենց չի կպնում, ասին է թող լինի Ադրբեջանը, այդ սովոր էին, որովհետև Երևանը դիտարկվում էր գյուղ, իսկ Բաքուն դուրս քաղաքա, միջալից Վրաստանի հայերի համար էլ այդ բարդույթը միշտ եղել է, եւ ինքը պատմականորեն բացատրելի բարդույթ է, հա, ասենք Երևանը, բայց այդ Ռուսաստանի ստեղծածն է, սրա մասին խոսել ենք, ես ուղղակի մի բան, եթե բայց փաս գյուղացու տեսակետից փաստն է կարևոր, ինքը իր երեխային որտեղ է ուղարկում սովորելու, կամ եթե չեմ սխալվում, Նախիջևանի Գիկորին դրոշի վրա մինչև 77 տիվը, Գիկորին տանում են Թիֆլիս, չէ, Լորին Պարզա, մինչև 77 թվականի սահմանադրությունը Նախիջևանի դրոշի վրա հայերեն կար գրած։ Հա, դես ինչի, որտեղ պետք է բացատրվել ինչի է ինքնավարություն։ Այդ ինչ ինքնավարությունն է, որը որևէ էթնիկ հիմք չունի։
Հա, Ալիևը հանեց։ Բոլոր իշխանությունները սովետական միությունում ունեն էթնիկ ինչ-որ ֆորմալ, օրինակ Եվրեյական ավտոնոմնի օբլաստում հրեա չկար արդեն, բայց ֆորմալ կար իդիշը պաշտոնական լեզու։ Հա, պաշտոնական լեզու։ Էլ թերթ էին տպում իդիշով, 20-ը հրեա կար, 20-ը էլ թերթի խմբագրության աշխատողներն էին, որոնք էլ թերթ էին տպում, որ ցույց տա, որ հիմք ունի, բայց Նախիջևանը որ հիմքի վրա, ոչ են ասելու։ Գիտես, մենք Մոսկվայի եւ Կարսի պայմանագրով խոսք ենք տվել Թուրքերին, որ Նախիջևանը լինելու է պրոտեկտորատ պետություն Ադրբեջանի կազմում։ Փաստորեն դրա համար է, չէ՞, դա սովետական սահմանադրական կարգին դեմ է։ Դրա համար դե պաում են, հետո կամացկրումը սիմակրել էլի։ Դե մենք փաստորեն, հա։ Այստեղ նույն կարծիքին ենք, ես էլ եմ կարծում, որ առաջի տարբերակը ավելի ռեալ է, քան երկրորդ։ Մենք կարծիքին ենք, միանշանակ։ Եվ չմոռանանք, մինչև մյուս հարցին անցնելը, որ ես միշտ ասել եմ, եւ դու կվկայես, որ լավ, ասենք գնացին արմատյան ճանապարհով, Ալիևի իր ընտանիքին, իր փողերը գողացածման, նույնիսկ Սերժ Սարգսյանը ինչ որ տեսլական ուներ, թե ինքը ու իր ընտանիքը այդ համակարգը ինչ են անելու, ու էր պատկերացում, բայց Ալիևը ինչ անի այդ համակարգում, այսինքն այդ համակարգը իր հետ անհամատեղելի է, եւ այն որ այն կոռուպցիայի, չէ՞, դու բավեցի որ 10-11 թվից հետո նաև Ադրբեջանի հետ սարելու բանը դարձավ այդ Խավիարի դիվանագիտության կոռուպցիայի սկանդալները, այսօր Եվրոպայում մարդիկ կան նստած, այսօր Եվրոպայում կան քաղաքական գործիչներ նստած այդ գործով, հիմա իրենք պատում են, որտեղ թուրքերը Ադրբեջանը իրենց կաշառել են, եւ այդ գործերը հիմա նորից իմ կարծիքով ալիքա լինելու, նորից բացահայտելու են նրանց, ով չեն նստել, նստացնելու են, այո, որտեղ հո բանը ասենք բարձր եղել, որ 7 հոգի մի գործունեությամբ են զբաղվում, բայց կարծել են մեկին ապացուցել, մնացած 6-ը փլստացել են, չէ՞։ Հիմա ասել են, որովհետև Ադրբեջանը եւ դրա մասին լուրջ հոտվածներ կան իմիջիալս արմատյան մամուլում, բրիտանական մարտահրավերային Եվրոպայի, Ադրբեջանը զբաղվում է միջազգային ինստիտուտների այլասերմամբ։ Ինչի՞, որովհետև չայլասերված արևմուտքը իր համար բացարձակապես խորտ անհասկանալի երևույթ է, որին ինքը մերվել չի կարող։ Ինչ չի բռնում իր բանը։ Ինչ չի բռնում։ Այ նայ, ես մի բան ասեմ, արմ, կներես, ասեմ, որ չզանգեն։ Ես կարաս դաժե չկտրես։ Նայտես, մոդելը, որի մասին դու ասում ես, որ ինքը չգիտի, տեսլական չունի արևմուտքում բանը, ես փորձում եմ ձևակերպեմ, ինքը նույնիսկ Դուբայի համար է խորտ, հասկանում ես, ինքը Էմիրությունների համար էլ է խորտ, ինքը Սաուդների համար է խորտ, ինքը Թուրքիայի համար է խորտ, ասածս ի՞նչ է, ինքը տեղավորվում է միայն ռուսական մոդելի մեջ, ռուսական մոդելը ո՞րն է, դու առնում ես մի հատ դղյակ Բեարիցում կամ ինչ-որ մի տեղ, որտեղ դու տարին մի 4-5 ամիս անցկացնում ես, դու Միլանից հակնվում ես, Փարիզից պարվում ես առնում, Լոնդոնում սովորում են քո երեխեքը, դու ժամանակ առ ժամանակ գնում ես ինչ-որ ֆուտբոլի, կարող ես նույնիսկ երկրորդ ինչ-որ լիգայի ֆուտբոլային թիմ առնես, դա էլ արգելված չի, բայց կարևորը դու մեկ կտորով 3 ամսից ավել ԵՄ-ում ժամանակ չանցկացնես, հենց որ 3 ամսից ավել ես անցկացնում, գնում ես իրենց բաների տակ, հա, այդ հատուկ ծառայությունների կորումպացված, արդեն սկսում ես կաշառք բաժանել, չես կարա չբաժանես, սա է մոդելը, սա ռուսական մոդելն է, հայտնի, որը հայտնի, ասենք, զրոյականներից, այդ բանից հետո, Խադարկովսկուց հետո, հա, երևի այդ որ գնդապետները, այլ շուտ փող գնդապետները եւ մայորները, որ դարձան միլիոնատեր, միանգամից չտես վիճակից, իրենք գնացին ու սկսեցին տենց բաներ անել, էլի Եվրոպայում։ Այս մոդելն է Իրանը։ Բադեն-Բադեն կազինոներ, Մոնակո, Անդվորում, բան, Մակաո, բայց Լաս Վեգաս չէ, որովհետև Լաս Վեգաս դու ուղիղ չվերջ ունես, դու ՖԲՌ-ի աչքի տակ ես, այսինքն այս կյանքը երևի թե շատ բանա, որ փոքր ժամանակ երազել է, էտա հասկանում ես, ինքը դրա մեջ է, դրա համար եթե մենք գնահատում ենք Ալիևին որպես քաղաքական գործիչ, մենք պետք է հասկանանք, որ ինքը ԿԳԲ-շնիկի ընտանիքում մեծացած Զալատոյ Մալաձյոժնա սովետական, որը մեծ հաշվով երբեք չէ բառը չի լսել, ունեցել է գումար շրջապատ ծանոթություն, ինքը պատրաստ չի տեղավորվել
Եվ ոչ Չարլոս մի կանոնի Մոսկվայում մեջ։ նույնիսկ հայտնի ա եղել լկտի պահվածքը ուսանողական տարիներին, ամենալկտի, լպիր, անընդհատ հայրը տարբեր պատմություններից հանել ա եւ այլն, այսինքն միշտ եղել ա այդ հա, այդ Երևանը։ Միշտ։ Հիմա էլ ա Երևանը, հիմա ինքը նույնիսկ շատ հաճախ բաներ ա անում, որոնք դուրս ասում, ես էլ գիտեմ, օրինակ Թուրքիայում մարդիկ, ովքեր ինչ որ բան ապշած են մնում։ Այսինքն իրա վարքից, իրա խոսույթից, իրա արածից, հիմա օրինակ ես նույն էթնիկ զտման արցունքում ինքը բավականին լուրջ պրոբլեմ ունի նաև Թուրքիայում, եթե նկատում ես, էլ այդպես միանշանակ աջակցություն ինքը չունի Թուրքիայից։ Թուրքիան ի դեպ ոնց որ թե F-16-ները կստանա, սրան լավ կան դա։ Խնդրում ունենա, որ հիմա Հունգարիան ա խանգարում Թուրքիային ստանալ F-16-ը, որովհետև ասելա, որ մեր երկու ամիս հետո նոր նստած ջանկա հավաքի բանա արծակի մեջ են էլի, հա այդպես ինձ բանը բան դա որ շուտի բաստան էլ հենա դեն էլ մի բանկ ստանա կամ ամերիկա դիգան բայց նման է դու տեսար երկու նյութ կա էլի բանի հետ Շարլ Միշելը որոշեց որ ինք մի պահ ասեց հրաժարական եմ տալու որ մասնակցեմ եվրոպարլամենտի ընտրություններին երեք ասեց որ չեմ հրաժարական տալու որովհետև պարզվում է որ եթե ինքը հրաժարական տա ավտոմատ Օրբանն է դառնալու Այդ կլներ, այդ ես պատկերացնեմ, քանի հոգի ա զանգի Միշելին ասի, արա, չես անում այդ տղա, մի հատ խելքի արի, դա մեկ երկրորդ է։ Բոլոր երկրները Եվրամիությունից դուրս կգան, առանձին բանկ ստեղծեն, կլներ մի հատ Եվրամիության պետություն։ Մի հատ աստղով չէ կապուտ գույնով։ Հիմա մի բան էլ ասեմ, նոր կարդացի, այդ ուրեմն, ինչ որ ընդ 70 փաթեթ բան մոդեռնիզացիայի F-16-երի եւ եթե չեմ սխալվում 20 հատ թե ինչ որ թիվ նոր F-16-եր Թուրքիան ըստ պետդեպի ռեկոմենդացիայի պետք է ստանա ոնց որ թե սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովը ասելա որ մենք պայմանական դրական կքվեարկենք, որովհետև դա հեշտ չէր, բայց մենք ոնց որ հաշվի ենք առնում, որ իրանք իրենց խոստումը կատարեցին, բայց ամենածիծաղալուն այդ չի։ Նույն փաթեթի մեջ բան են արել, Հունաստանին F-35 են տվել։ Այսինքն, այն որ մտկովը չանցնի, որ դու լավ տղա ես, էլի, մոտավորապես ես ասեմ։ Այնա, որ Թուրքիան դիտարկվում է որպես մի երկիր, որը անընդհատ պետք է պահել ռազմական բալանսի միջոցը, ոչ թե որպես բարեկամ դաշնակից, այլ վրեն կախած ու այլ խնդիրա, որ հիշեք, որ Միացյալ Նահանգները եւ Իսրայելն էին զինում եւ Սաուդյան Արաբիան, դա հայտնի Եգիպտոսը համել։ Բայց ո՞րն է առաջնային դաշնակիցը, բոլորս գիտենք, չէ՞, թե Սաուդյան Արաբիան է, թե Իսրայելն է։ Այդտեղ կարծիքը չկա։ Հիմա երբ որ ասում են որ Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ է, Ամերիկա երկիր է, հաղպել ինքը չի ասում Թուրքիա չպետք լինի ՆԱՏՕ-ից հանում, չի հանում, ոչ բան չի անում, բայց վերջ է թեման փակված է, իրան պահում են, իր դեմ ունենալով երկրներ, ոչ թե պահում են այնպես ինչպես բարեկամը, հա, հա, սա է կարևորը։ Ու սա լինել ինք կարծիքով սա արդեն հետընթաց չունի, կապ չունի Էրդողանը կլինի, Քեմալականները հետ կգան, այս պրոցեսը դառնալու է մոտակա 10-ամյակների պահվածքը։ Այս թեման փակվել է։ Թուրքիան իր հետաքրքրությունը կորցրել է, կորցրել է բազմաթիվ պատճառներով։ Հիմնականում իհարկե ԽՍՀՄ-ի այդ փլուզումը որպես այն ժամանակ էլ Թուրքիան ուղակի դիտարկվում էր որպես պլացդարմ։ Մինչև ՆԱՏՕ մտնելը Թուրքիայի տարածքում տարբեր բազաներ կային, Ֆրանսիայի, Մեծ Բրիտանիայի, ԱՄՆ-ի բազաները կային։ Իրանք ուղղակի ՆԱՏՕ մցրեցին Հունաստանի հետ մեկտեղ, որովհետև Հունաստանում էլ Թուրքիայում էլ ոնց որ բոլշևիկյան ավելի շուտ այդ շատ ձախ ուժերը բան էին անում, գլուխ էին բարձրացնում, դրա համար են որ ասում շարից փորձանքից հեռու որոշեցին, որ այդ հարցը տենց լուծեն։ Հունաստանը մի փոքր ուս եկավ, հետո էլի մտա արդյոք։ Հա, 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 ինչ որ սենց բաներ կա։ Հիմա նայ, Թուրքիան լրիվ համամիտ են, որ ինքը հետաքրքրությունը կորցնում, Թուրքիան ունի երկու խնդիր։ Խնդիր համար 1 դա կոչվում է ժողովրդագրություն։ Ժողովրդագրության իր աճի տեմպերը նվազում են, չնայած բնակչությունը դեռ 7000 դա, միևնույն ժամանակ քաղաքային բնակչության կրթական մակարդակը բարձրանում է, գյուղական բնակչությունը շարունակում է հին մոդելով երեխա ունենալ, որը ավտոմատ բերում է լուրջ աղքատության,
Եվ միևնույն ժամանակ կրթության բացակայությամբ, որտեղ թուրքական պետությունը հրաժարվելով այդ քաղաքացիական, հա, այդ քեմալական կուրսից, այսինքն Էրդողանը այս վերջին 20 տարին գնում է դեպի իսլամական այդ կրթություն, իսլամական արժեքներ, բաներ, իրանք չեն նախատեսում լուրջ կրթական ինչ-որ բլոկ։ Սա բերում է, բերելու է նրան, որ Թուրքիայի բնակչության մեջ չկա ոչ մի համալսարան, որը կմտնի, ասենք, աշխարհի 500 համալսարանի մեջ։ Դե մեր մոտ է չկա իհարկե, բայց չէ, բայց Հայաստանի բնակչությունը կներես։ Հա, բան չասեց։ Հա, եւ Հայաստանը ՆԱՏՕ-ի անդամ չի, Եվրամիության ասոցացված երկիր չի։ Նկատի ունեմ, որ այդ երկրի մասշտաբի համար, այս դեմոգրաֆիայի, քանակի, Եվրոպայի հետ իր հարաբերությունների, աշխարհում դերի կրթական մակարդակը Թուրքիայում հիմա բավական ցածր։ Դա առաջինն է, ինչ չի եղել օտարապես 20-ական, 30-ական, 40-ական թվականներից, այդպես չի եղել, որտեղ Ատաթուրքը մեծ նշանակություններ ունի։ Այո, այո, մարդաց բարձր էր Փարիզներ սովորել, գալիս էին իրենք ինչ-որ բան էին հիմնում եւ այլն։ Ճիշտ է, այս թեման հիմա փակվում է։ Հիմա տես, սա առաջինն է, որը որ ասեցիր, նաեւ այդ պետական ծրագիրն է դադարել, որ ուղարկել Եվրոպա սովորելու։ Եվ երկրորդ մասը դա տնտեսությունն է։ Սա շատ կարևոր բան է մեր հետագա բաներում, սրա վրա ես ուզում եմ մենք ուշադրություն դարձնենք, ես ինչ-որ ասենց հա անոնսներ ենք անում, հա չենք ասում, մի օր կասենք, լավ։ Խնդիրը հետևյալն է, Թուրքիան ինդուստրիալ մակարդակում մնացել է, ինքը post-industrial չի անցել տնտեսության առումով, այդտեղ այլևս փող չկա, մարժան շատ փոքր է։ Դու ասենք են, որ կանվերի վրա դրած ինչ-որ մարդիկ բաներով գործ են անում, ֆիզիկական աշխատանք դե ֆակտո, ինքը այլևս չի կարող ապահովել նորմալ տնտեսական աճ, ինչ մենք տեսնենք։ Գնաճը 65% է, կենտրոնական բանկի դրույքը 45%, ես ասեմ, որ նույնիսկ 7%-ը համարվում է շատ բարձր, եւ 7%-ի դեպքում գումար այնքան, 7%-ը նշանակում է, որ դու ինչ-որ ներդրում ես անում, ինքը այն, որ 7% շահույթ քեզ պետք է բերի քնած, այսինքն դու էլ այդ 7%-ից վերև պետք է ունենաս հլը հարկ մուծես, հլը ինչ-որ բան անես, աշխատավարձ տաս, բան, հետո շահույթ ունենաս, այսինքն նույնիսկ 7%-անից շեմը դա շատ բարձր է։ 45-ի դեպքում ոչ մի տնտեսություն, ընդհանրապես ոչ մի պարագայում չի կարող զարգանալ։ Եվ այդ լիրայի անկումը, եւ այս իր քաղաքականությունը, եւ այս իր անհասկանալի ելևէջները, Իսրայելի հետ կապված այդ հայտարարությունները, թե Իսրայելը թշնամի է, բայց միևնույն ժամանակ ջուր, գազ, պողպատ, ամեն ինչը մենք ենք ծախում, բան, այս ամբողջը բերում է նրան, որ խոշոր բիզնեսը, ասում է, սա անկանխատեսելի է, անկանխատեսելին դա Պուտինն է, հետեւաբար արի հեռու խաղանք։ Սա Թուրքիայի պատկերն է, որը որ մենք ցավոք սրտի հիմա ունենք։ Երևի թե մեզ սպասում է շատ հետաքրքիր արտաքին քաղաքականության փուլ։ Ես լուրջ եմ ասում, ես շատ մեծ հաճույքով, ուղղակի եթե լուրջ իհարկե վերլուծական բան sense ճնշման տակ գործարվեր, ես շատ մեծ հաճույքով այս բանը կդիտեի կողքից իհարկե, ցավոք սրտի մեջնենք, բայց դա ամեն դեպքում սա ընդհանուրին գնահատական է, էլ էս բանի հետ կապված։ Մի որպես սոցիոլոգ, այս արտաքին քաղաքական մասը ուզում ամփոփենք, հարցունեմ որպես սոցիոլոգի։ Մի քիչ կարող է թվա մասնագիտական առումով սադրիչ հարց, բայց կխնդրի պատասխանել։ Պատկերացրու մեկ շաբաթից Հայաստանում հարակվես ամրադրական։ Տեքստը նույնիսկ չեմ քննարկում, փոփոխությունների էությունը, տեքստը չեմ քննարկում, ասենք, չգիտեմ, Հայաստանի Հանրապետությունը վերանվանել Արագածի Հանրապետություն, կարևոր չէ, այս կառավարությունը մեկ շաբաթից Հայաստանում հարակվել է անցկացնում սահմանադրական փոփոխությունների, ըստ քո սոցիոլոգիական ընդհանուր պատկերացումների հնարավոր է, որ դա 50% գումարած մեկ զայն հավաքի եւ մասնակիցների, ես չեմ հիշում մեր օրենքով, պետք է 50% գումարած մեկը մասնակցի եւ պետք է մասնակիցների մեծ մասը, բայց ոչ պակասքան միջոր, ասես մի բան է, եթե չեմ սխալվում։ Չէ, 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 այն, եթե պետք է մասնակցի ընտրողների 50% պլյուս 1-ը, դա հնարավոր չի, ոն փագեք այդ թեման։ Այսինքն, իսկ որ այնտեղ արդեն բովանդակությունը չեմ էլ անցնում,
Հա մենք չենք անդրադառնում, մի հատ ուրիշ հարց։ Զուտ արդեն օրենքը մի կողմ թողանք։ Գոնե 25% գումարած մեկը Հայաստանի Հանրապետության քաղաքացին է, կարող է գա եւ կողքը վերկի տենց փոփոխությունների։ 25% գումարած մեկը։ 25% գումարած մեկ, հա, կարան։ Ցուցակային Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Ահա, ցուցակային։ Սպասի մի որքեն էս ասում։ 2 միլիոն 200,000 Չէ, արմ ջան, դա 5 միլիոն ավելից մոտ։ Չէ, 5 միլիոնն է։ Արդը ոչ որպես սոցիոլոգ, այլ մենք Արեն Սարգսյանին, որ մենք ավելի լայն զանգվածը մարդիկ ավելի լավ ճանաչում են վերուցական Արեն Սարգսյանին։ Ինչ իմաստ ունի ինչ որ մարմնաշարժումներ անել, ինչ որ ուղեղի մկանների, այսպես դեմոնստրատիվ ինչ որ բաներ փորձել անել, եթե հաստատ մենք բոլորս հասկանում ենք, որ որևէ իրական հնարավորություն չկա այդ փոփոխությունները, անկախ թե ինչ է վերաբերվում, նույնիսկ եթե ընդդեմ գրած լինի, որ Հայաստանի բոլոր քաղաքացիները պետք է ամսական 1 միլիոն դրամ փոշակ ստանան, անցկացնել անհնար է, ասենք ես ուզում եմ հասկանալ այդ մարմնաշարժումների դրդապատճառները, հոգեբանական, քաղաքական, չգիտեմ, ինչն է, ինչի՞ է դա։ Տես, իմիտացիա կա, բավականին լուրջ, այսինքն ինչ որ գործողություններ պետք է արել, ես ասում, Պաշինյանի մոտ հանրաքվեն այդ ինչ որ բանը, ցավը, ինքը կովիդը իր այն հանրաքվեն կասեցրեց, իր մոտ մնացել է, որ ինքը պետք է անի, բացի դրանից, հանրաքվեն իրան թույլ է տալիս երկու մեկ։ Ոչ, բուժության մեջ դա կոչվում է չիրականացված բան, չէ՞, չիրականացված գործողության բան, ֆանտոմային։ Իմ այս վերջերս շատ ավելի սիրած մի փոքր տենց ավիացիայի մեջ եմ խորացել, ավիացիայի մեջ դա կոչվում է բան, ֆիքսվածություն ցուցիչի վրա, այսինքն սա 90% դեպքերում, եթե օթաչուն լավ պրոֆեսիոնալ չի, այսինքն եթե ինքը իրեն չի դիապետում, ֆիքսվածությունը մեկ ցուցմունքի վրա բերվում է բանի աղետի, կատաստրոֆայի է բերում, այսինքն ինքը օրինակ ֆիքսվում է արագության վրա, բարձրությունը ուշադրություն չի դարձնում, նույնիսկ այդ բոլոր բարձրության, բայց արագության վրա։ Արագությունը բան չի անում, այն բոլոր բաները վառում են, ձայնային ազդանշանը կա, բայց ինքը ֆիքսված նայում է, ինքը դրա վրա է կենտրոնացած, բան գնում է ռաստա գալիս սարին։ Հերմետիկության վրա է մենակ նայում, մնացած։ Ահա ինքը սա հիմնականում սա տեղի է ունենում երկու բանով, կամ փորձառության պակաս եւ ֆիքսվածություն, այսինքն եթե այդ խնդիրը եղել է արդեն մի անգամ իր կյանքում ինքը տենց, բայց դա փորձն է էլի, հա, հասկանում ես, այսինքն ինքը փորձն է։ Եվ երկրորդը գերհոգնածություն։ Գերհոգնածության ժամանակ, երբ որ ինքը, ասենք, չգիտեմ, փաստաթղթով սա կարևոր բան է, ինքը այդ կարևորը, բայց այնքան հոգնած է, որ արդեն չի կարողանում, էլ չի հերիքում, էլ գերհոգնածություն։ Երկու դեպքում էլ լուծումը մեկն է, ինքը պետքա թողի, ասի հանձնում եմ, երկրորդ օթաչուն պետքա վերցնի, ասի վերցրեցի ու ինքը տանի, այսինքն եթե դու զգում ես, որ գերհոգնած ես, հիմնականում ցավոք սրտի, նույն ավիացիայում հայտնի է այդ այսպես կոչված սև արկղները, որոնք սև չեն, նարնջագույն են, իրանք ցույց են տալիս, որ այդ ֆիքսվածության ժամանակ ինքը նույնիսկ ունակ չի ճիշտ գնահատել, ինչքանով է ինքը հոգնած եւ ինչքանով է ինքը ֆիքսված, այսինքն ինքը չի փոխանցում կառավարումը ինքնաթիռը, սրանումն է պրոբլեմը։ Եվ մենք փաստորեն ունենք մի իրավիճակ, երբ կա ֆիքսվածություն այդ արագացի թեմայի վրա, կա ֆիքսվածություն, ընդ որում հայտնի է, որ Փաշինյանը ունի բան, ֆիքսեր, ինքը շատ ասում են, այն որ մեկ պրինցիպալ, այն որ Նազլո բաբուշկի ատմա ռուժու ուշ, էլի ինքը տենց պրինցիպի անգնում,
հայրի մոտ սիրուն է, աչքը սանեմ, զոգանջես մի աչքանի փեսա ունեմ։ Փեսա ունեմ, ահա, մոտավորապես։ Այսինքն հիմա ինձ մոտ տպավորություն է, որ ինքը արդեն հասկացել է, որ համ հանրաքվեն է հիմարություն, համ էլ իր արագացի թեման է հիմարություն, համ նոյեմբերի 9-ի փաստաթուղթը, արա 2 տարի, 3 տարի տևեց, մինչև ինքը պրիզնատ եկավ, որ էդի փաստաթուղթ չի զուգարանի թուղթը արում։ Էդ արդեն գիտես ոնց, այն ստորագրված օրվանից ասում էինք, որ դա փաստաթուղթ չի, կանգնած մեր, չէ, փաստաթուղթ է, փաստաթուղթ է, տղա ջան, օտենս չի, փաստաթուղթը ունի բան, ասենք, էդի կարողացելով չի, լոգիկա ունի, ինչ որ, չէ, փաստաթուղթը լոգիկա ունի, նորմատիվ կա, նույն դպրոցների պատմությունը, նոր փաստավորություններ կա, բան, չէ, այ արմ ջան, դպրոցները խոսում եմ ընկերոջս հետ, ասում եմ, հիմա քերոփան փսլինքը բան անում, բա ասում եկեք ամբողջ դպրոցների այդ կառուցման փաթեթ, մի փաթեթով տանք, մի հատ ընկերության տանք, որ ինքը բան անի, սարքի 55 հատ դպրոցը, ահռելի մեծ գումարա, որ հետաքրքիր լինի։ Հիմա ոնց չասես, այս մարդիկ կառավարումից, ուրեմն ի՞նչն է դրա պատճառը, որ բոլորը միատեսակ լինի։ Ախր տղա ջան, հիմա որ բոլորը միատեսակ սխալ եղավ, ի՞նչ ես անելու։ Ախր այդ հարցը հեշտ է լուծում, վերցնում ես ստանդարտներ, ստանդարտներ, գրած է ստանդարտներ, բետոնը այսինչ ամրության, այսինչ մարկայի ցեմենտով, այսինչ խտության, ջուրը այսքան, այսինչ ջերմաստիճանին սենց, բասկետբոլի քնդակի ճարտարապետական հաստատված, այս այս։ Հա, այս ամեն ինչը, այդ տալիս ես գոնե ստանդարտները, հետո ուզում ես, ում ուզում ես դուր թող սարքերը, ուզում ես 50-ատ ընկերություն։ Օրինակ բերեմ, կարո՞ղ չէ, օրինակ բերեմ, տարիներ առաջ ցուցահանդեսերի միջազգային և մի ֆրանսացիոտ է շփում, և այս բաներ կան, բաները կան, այդ աշտարակները, էլեկտրական բաները, ինչ են ասում, այդ հենքերը, դրանց վրա ասես ֆարֆորովի փոքր բաներ կա, չէ՞։ Այո, այո, մեկուսից էլեմենտար բան է, Հայաստանում կարելի է սարքել, շատ պարզ սարքել, ասեց, հա, մենք երկու ընկերություն ենք բանանում, ինքը ՍԵԿԱՄ-ից էր, ՍԵԿԱՄ-ը խոշոր ընկերություն է բացի ստանդարտից, ասես մենք ու ինչ-որ ուրիշերի հայտնի անուն տվեց, ասենք մենք երկուսս ենք սա արտադրում և մրցակիցներ ենք, ասես տարբերվում, ասես սուսերը տարբերվում, որն է, ասես ֆարֆորի կտրը, ասի բան չեք երկու արտադրում, ասան որովհետև այդ Societe Generale Electricité, կներեք ինձ ֆրանսերեն իմացողներ, հազար ներողություն, որովհետև ես ֆրանսերեն չգիտեմ, ինքը պարտավոր է առնվազն երկու ընկերության պատվիրել, օրենքը իրանարդելում է մեկ արտադրող ունենալ, նույնիսկ այդ ֆարֆորի ճաշկեն, որ Հայաստանում մեր բակում ցեխում կարան սարքեն, պետք է առնվազն երկու ընկերություն սարքի, որովհետև եթե մենակ ՍԵԿԱՄ-ը լինի, ինքը գեր շահույթներ կստանա դրանից և կսկսի որակը գցել, ֆրանսիական տնտեսության կանոնները կխախտում, հասկանում ես, իսկ մեր մոտ ասում է թող մի հոգի լինի, դե թող ամեն ինչը մի հոգի լինի, դեք իրա երազանքը է, ենթագիտակցությունն է հոգեբանական, բերում է նրան, որ ասենք մի կուսակցություն ունի Հայաստանում, մենակ մենք ենք, չենք պահում երկու իրեք կուսակցություն, անդկություններ չեն կա, այսինքն այդ բանը, ենթագիտակցությունը դրան է տանում դեպի, էլի այդ բանն է, բոլշևիզմն է, որը չի մեռը, բան չի եմ ասում կոլխոզի քարտուղարը, այստեղ խնդիրը նայ նույն այդ բանը, հա, ֆիքսվածություն, նույն փսլինքը, բա գնանք բան, Չինաստանի հետ ինչ-որ բան անենք, Չինաստանը բերենք, 7-րդ տարին է Չինաստանը ստագնացիայի մեջ է, 2-րդ տարին է Չինաստանից ուղիղ արտասահմանյան ներդրումների արտահոսք կա, արևմտյան ընկերությունները հանում են գումարներ, այսինքն վաճառում են, հանում են, հայտնի է, որ Չինաստանի ներքին պարտքը, որը հրապարակվում է կառավարության պարտքը, երբ որ գումարվում է պետական կառպարացիաների պարտքին, ներքին, Չինաստանը մոտավորապես ինչ-որ մի այլանդակ թե գալիս է հաստում է բանի, ասենք լրջագույն կրիզիսի, դա ընդ որում այդ ներքին ընկերությունները դրսից գումար չեն կարող բերել, նույն բանը ի դեպ Ադրբեջանում է, Ադրբեջանի ներքին պարտքը և ադրբեջանական պետական ընկերությունների սոկարի բանի այդ իրանց հոսանք տրամադրող, գազ սպառող բան, այդ բոլոր ընկերությունների պարտքերը, որ բան անես գումար ես իրար, ահռելի մեծ թիվ է, սոկարը 12 միլիարդ դոլարի պարտք ունի վրան կախած, ընդ որում սա 100%-ով պետական ընկերություն, այո, պետական պարտքը բան չի, հիմա այս, հա,
Ասա, ասա, չի հետո ասա։ Չէ, էս էս ամբողջ որ Ալիևը որ բողոքում էր եվրոպացիներից, փաստորեն ինչ ծրագիր կա։ Առելի մեծ ծրագիր կա, 10 մեգավատ ոնց որ թե հզորությամբ էլեկտրական կայան։ Այսինքն նաֆտայի գազային երկիրը արդեն հասկանալով որ գնում է դեպի անկման, Եվրոպայից սպասում է ներդրումներ, որ 7-ը ինչքան գիտեմ հիմա արդեն շահգործվում է, 17 սարքի մեգավատ արևային էլեկտրակայանի օգտագործում է։ Մի երկիր, որտեղ իբր ոտի տակից նավթը խփում է, չէ՞, մատոսնաս, իբր փորում ես, իբր։ Դե սա ցուցակալիս, որ Ադրբեջանի սոկարի ապագան էլա ցույց տալիս, Ադրբեջանի ապագան էլա ցույց տալիս։ Դե նայ, իրանք փորձում են այդ Վրաստանով կաբելը, որը պետք է գնա էլի, որպես ընդեղի բան խարիս երկիր հունգարենը հանդես եկել, որին որ Հայաստանը պետք է միանա, իրանք փորձում են այդ օգտագործեն, որպես շարունակեն հանդես գալ էներգիայի արտահանող երկիր, ինչը գրեթե հնարավոր չի։ Ինչու, որովհետև իրական Ադրբեջանի էներգիայի սպառումը, եթե ինքը բնակչությանը թույլ տա իրանք սպառեն այդ էներգիան, ոչ թե սենց կիսահաղկատ վիճակում, հա, նույնիսկ այդ 6.5-7 միլիոնի համար շատ քիչ է սպառումը։ Որ Ադրբեջանի հնան առանց գազի եւ նավթի շատ ցածր է, մի քիչ բացատրեմ, թե ինչ ես ուզում ասել։ Դա միայն կապված չի նրա հետ, օրինակ որոշ ադրբեջանցի, որ գրում ես, ընդտակը գրում են, ասում են, եթե նավթ ու գազ կա, ի՞նչ կարիք կա մնացածը զարգացնելու։ Դուք հատուկ չեք զարգացնում, որովհետև եթե ինդուստրիաները զարգանում են, ներքին սպառումն է ցանկանում, դուք այդ նավթը գազը շատ ավելի բարձր գնով կարաք վաճառեք։ Այսինքն տնտեսությունը չի զարգանում, որովհետև ինքը դարձել է մի ապրանքի, երկու ապրանքատեսակների, նավթի եւ գազ։ Հա, արտահանում։ Այսինքն ամբողջ երկիրը ապրում է դրա համար, դրա համար է ապրում ամբողջ երկիրը։ Իրանց բյուջեի եկամուտների 87%-ը, 90%-ին մոտ դա գազն ու նավթն։ Այսինքն, նու պետական եկամուտները, հա, այդ գազ, նավթն, այսինքն հնայի ադրբեջանցիները Մասկովսկի օբլաստում են ցեխ դնում աշխատացնում, որտեղ Ադրբեջան դժվար կլիներ։ Այո, որ պատկերացնես, իրանք նույնիսկ այն, որ մեզ մոտ, չգիտեմ, ամեն մարզում երևի մի 4 հատ կա այդ մետալապլաստի դուրպատուհան, էլի, որ անվերջ է, որտեղ ասենք ցանկացած մարդ իր տանը փորձում գյուղերում տնում են մետալապլաստի պատուհան, չէ՞։ Ասենք այնտեղ չկա այդպես բան, այնտեղ բերում են կամ Թուրքիայից, կամ Ռուսաստանում ինչ որ մեկը ցեխ ա դրել, այնտեղից է գալիս, այսինքն տեղում արտադրություն չկա, տեղական իրանք փոքր արտադրություն չունեն։ Փոքր միջին բիզնեսը ցանկացած տոտալիտար երկրի կիլերնը։ Բարձ բուն իմաստով, որովհետև հենց որ մարդու ձեռը մի քիչ գումար է հայտնվում, ինքը տեղում իրան սկսում է պահանջել իրավունքներ։ Աքսիոմատիկ բան է, Հայաստանում դա 2007-2008 թվականին մենք շատ հստակ տեսել ենք, անկախ իմ վերաբերմունքից Լևոն Տեր-Պետրոսյանին, այն 300-350,000 մարդը, որ իրեն աջակցում էր ընտանիքի անդամներով բան եւ այլն, մինչեւ 500,000 երևի, դրանք հենց այդ խավն էր, որովհետեւ ինքը ասում էր ստեղը սա հասել, ձեր հարկայինը, ձեր ոստիկանը, ոնց եք իմ հետ խոսում, ոնց եք իմ հետ վարվում, բան է, ես հարկ եմ վճարում, ես դրա համար միջառած ռեժիմը սկսեց Տիգրան Սարգսյանը վարչապետ, փաստորեն դարձավ բանը, գերեզմանափորը միջին խավ բիզնեսի, փոքր բիզնեսի, որովհետև այդ խավը շատ վտանգավոր խավ է, ինչպես ասում են ամենաանշնորհակալ սոցիալական խավն է, այսինքն ինքը իրան չի զգում պարտավոր, ինքը զգում է ինքը միշտ պահանջող է, այո, այդքան պահանջող, այդքան չի ասում, որ ես թողել եմ, որ դու կոշիկ կարես ու ծախես, ասենք, ասում է, չհասկացա, ես իմ ձեռով կոշիկը կարում ծախում, հլա եկել գրից կանգնել ես, ասում ես ես թողել եմ, կարաս մի թող, այսինքն այդ շատ ճիշտ է, ամենա բան կներեք թուրքերեն բառը, երևի մուխանատ խավնա իշխանավորի տեսակետից, ամենա դա համար Ֆրանսիայում կառավարությունները շատ զգոն են, որովհետև աշխարհում ամենամեծ ու ամենահարուստ ու ամենաբան փոքր միջին բիզնեսը Ֆրանսիայում, բայց մոտավորապես բնակչության 50%-ը դրա մեջ է ներառված։ Եվ դու դրանց էլ փորձի, ի՞նչ ելվա, մեկ է ցույց են կոմից գնաց, կարողացի ցույց տալ եմ կոմից գնաց։ Որովհետև դրանց լեզու գտել ամենը։ Ստեղ շատ բան է, ես ավտոմատ եկանք Ֆրանսիային կապանք, դե Ֆրանսիայի Մակրոնի հայտարարությունները, այս վերջի ներքին գործերի նախարարության հայտարարությունը, նախարարի հայտարարությունը, որ նորից կրկնել է, երեկ։ Դե բանա, չէ՞ ասել է, նորից է կրկնել, որ Ֆրանսիայի
Հայաստանի ճշնամիները Ֆրանսիայի ճշնամիներն են։ Ահա։ Այսինքն ինքը բանի մեջ է։ Լավ ջան, ըստ միանշանակ, պարզա, որ Ֆրանսիան Հայաստանի առաջարկի անում ռազմաքաղաքական դաշինքի։ Այս ֆորումը առաջարկը որն է, ես ինձ նորանտապանում այդ համատություն անում, ես փորձեմ կրկնել, դրանք կրկնել լավ չի, որ մածը շատ լավն էր այդ կրկնի անում, որ դա ախմեջան, ասում առաջարկը թող լինի, այդ ո՞ չի գալու Մակրոնսինին բանի տակ, Փարի Փաշինյանի պատանի տակ բան, այսպես բան ամաչելով է նայ Նիկոլը, որ ասի վայ եկա, այդտենց ո՞ չի լինում, ո՞ց առաջարկը լինում։ Ես եմ հասկանում, ի՞նչ պետք է անի Ֆրանսիան։ Ասենք նկատել ես 3 տարի առաջ Փաշինյանի Հայաստանի հետ խոսում էին ակնարկներով։ Հա։ 2 տարի առաջ սկսեցին ուղիղ խոսել։ Հիմա արդեն խոսում են մտապակասի հետ, ոնց ես խոսում կներեմ։ Խնդիրներ ունեցա, ասվա։ Բանը, բանը։ Ես վարիատի։ Որտե՞ղ զգում եմ, որ մի բան պակասա, մի բան այն չի։ Ես չի լինում, էլի։ Ինչ գիտես, այ ակնում, բան։ Չեն հասկանում, ի՞նչ է կատարում, էլի ես։ Դու տեսել ես Վրաստանի վարչապետի հետ էլ էր կեպքով։ Ես չեմ զարմանում, որ Ֆրանսիայի ինչ որ մի հատ բան է ստեղծած, խումբ է ստեղծած Միչ Գերալտեշչական։ Նիկոլ Փաշինյանի ֆենոմենը ուսումնասիրելու համար մի սենյակում նստած մտածում էր լավ այդ մարդը։ Ես նույնիսկ գիտեմ ով այդ խմբի ղեկավարը։ Չեմ գիտի իրեն, էլի։ Դու էլ գիտես։ Գիտես ինչի են շատ նորմալ ընդունում։ Որտեվ Ջոնատան Լակոտն է։ Նախկին Ֆրանսիայի դեսպանն է, ոնց այն որ սա հեղափոխությունը աչքի առաջ է անցել, ինքը լավ գիտի էլի, ներսից գիտի ինչ է կատարում։ Ես անձամբ շփվել եմ, հարցազրույց եմ իրենից վերցրել։ Հա, գիտես ինչ տիպի մարդ է, հա, ինքը լավ փորձուներ ունի, ես էդ ասենք իրա բանն է։ Հիմա ինչ վերաբերվում է այդ միջին խավի մոդելին եւ բանին, հա, տես, խոսեցինք մի փոքր բանից, այդ հանրաքվեից պոտենցիալ, որը չի լինելու։ Ստեղ հարցը մենակ հանրաքվեն չի, ստեղ հարցը այն է, որ այսօրվա դրությամբ ԿՊ-ն այլևս առաջարկելու բան չունի, ինքը վիժն չունի։ Խաչմերուկը վիժն չի, Խաչմերուկը։ Միակ բանը մնացել է խաղության պայմանագիրը, որը չի կնքվելու այս տարի հաստատ։ Եվ սահմանդրությունը հնարեցին, որ ասենք երկու բան լինի։ Եվ կապում են իրար, ասում են, եթե չնի սահմանդրությունը, չի լինի խաղության պայմանագիրը։ Քանի որ մենք գիտենք, որ խաղության պայմանագիրը չի լինելու, ուրեմն սահմանդրությունը իմաստ չունի։ Տես, իրանք փաստորեն դու մտնում են 25 թվական ոչ մի բանով։ Խաչմերուկը չի լինելու, որովհետև չի լինելու խաղաղության պայմանագիր, եւ Ադրբեջանը ակնհայտորեն չի բացելու այդ ճանապարհները, որովհետև Ա, Իրան դա ընդհանրապես պետք չի, Բ, այդ ճանապարհների բաց լինելը Հայաստանին պետք չի, եւ Գ, ամենակարևորը, ոչ մեկ թույլ չի տալու, որ այդ ճանապարհները գործեն ունենց, ոնց որ դա պետք է Էրդողանին կամ Պուտինին, այսինքն նարկոտրաֆիկը անկանոն, որպեսզի գանցնի Հայաստանով, որովհետև ես հիշեցնեմ, շատերը մոռացել են CIA-ի, այսինքն կենտրոնական հետախուզական գործակալության վարչության տնօրենը, մինչև Նենսի Պելոսի այցը 3 ամիս առաջ Հայաստանում էր, եւ այն ժամանակ ակտիվորեն ԶԼՄ-ներ նետվել էր թե ամերիկյան դեսպանատան կողմից, եւ թե մեր պետական մարմինների կողմից նետվել էր տեղեկություններ, որ քննարկվում է Հայաստանի սահմաններին, մաքսային կետերին, Հայաստանի սահմանների գտնվող մաքսային կետերին աջակցություն ԱՄՆ-ի կողմից, որպիսի, այո։ Հա, սա նշանակում է, որ այդ Enforcing Agency, այսինքն այս թմրանյութերի վարչությունը, սա ի՞նչն է թեման, ինչի համար է սա կարևոր, որովհետև ակնհայտ է, որ Աֆղանստանից տալիբները, Լավրովի մոտիկ դաշնակիցները, դա հերոինն է մեծ հաշվով, որը Միջին Ասիայով, որը դուրս լագա, Միջին Ասիայով ինչ ասես կարաս տանես։ Ինչալոց տալիբները դա պաշտոնականացրել են, իրենք բոլոր գործաները փակել են, ասել են, որ բան է, շայթանից է, որևէ ինդուստրիան, դա շայթանի ծնունդ է։ Միակ բանը դա հողի վրա աշխատելն է։ Իսկ ինչ ես աճացնում հողի վրա։ Այս բանը ճաշկային ունենա որոշակի արդեն։ Հա, իրենք դա նորմալ է, պետական բան է։ Սա այդ ճանապարհն է, իսկ մյուս կողմից Թուրքիան նույն այդ drag bunny agency կողմից գտնվում է այսպես կոչված գորշ գոտում, որտեղ որ հիմնականում դա Մերսին Ադանանովը հանգիստներն են, որտեղ որ
ինչ ասում եմ, surprise, լատինական ամերիկայից գալիս են լատակիա, մեծ նավերը, լատակիայից փոքր նավերով գալիս են ադանա, եւ նու ադանա մերսին, եւ ադանայից արդեն փոքր պարծաներով գնում են արևելան, հարավ-արևելան, Եվրոպա, եւ Ռուսաստան, եւ այլն, եւ այլն, եւ այլն, ասենք կակայինի ճանապարհը դա է։ Հայաստանը, ուրեմն, քանի որ Վրաստանում ԱՄՆ-ն շատ ուժեղ է եւ վրացական այդ բանը վերահսկվում է, այնտեղ չի կարա մեծ լինի, Հայաստանի այդ այսպես կոչված Զանգեզուրի Միջանցքի եւս մեկ կարևոր կտոր դա այն է, որ FSB-ի, այսինքն անմիջապես բանի Պուտինի վերահսկողության հիշեցնեմ, որ իրենք օրինակ դիվանագիտական գերատեսչությանը պատկանող անշարժ գույքը Արգենտինայում օգտագործում էին որպես կակայինի պահեստ։ Ու հետո պետական ինքնաթիռերով, ասենք, տանում էին որպես դիվանագիտական, այո, բեր տանում էին Ռուսաստանը, որ իրավունքն են բացել դիվանագիտական այնքը։ Հա, այսինքն էս թեման սա է, էլի, որ իրենց էս միջանց ախր շատ ավելի տրիվիալ ամեն ինչ։ Ես որ բան եմ անում, ես գնալով սկսում եմ համոզվել, որ կա մի փոքր բան, երեկ ես նոյանում էլ ասեցի, որ պետքա Նիկոլենցից պահանջել հաշվարկներ, այսինքն իրանք սենց պետքա հանրությանը ասեն, որ օրինակ խաղաղության խաշմերուկը մեզ պետքա, որովհետև դա Հայաստանին կբերի, այսքան գումար, այսքան ռիսկերից կնվազենք, սենց կանենք, այս շարժը սենց կլինի, այս սենց կզարգանա, սա սենց շատ ռոմանտիկ է, սկալեն, դες չի, հա, ըտենց մի քիչ բան սիրուն է ախր, ուսս նկարած աստեղիցագից, ուսս չես գնահատում, ես չսարմանում եմ քո վրա, ասենք, ի՞նչ մեջ չկա այդ ռոմանտիկը, հասկանում ես, ես գրոտեսկ չեմ սիրում, ասենք Ռեմբրանտի ոճով որ նկարած լինի, գոնե մտել են PowerPoint, գծել են, ի՞նչ սկսես, ուսս զարմանում եմ, տպել են մեծ տպականակներով, դեսպանատներին են բաժանել բան, անշնորհակալ մարդ ենք, չէ՞, ցենտալի դուստը դեռ ծաղրում ես, ի՞նչ կարելի է, չի կարելի, բայց իմաստը հասկացար, չէ՞, ես այդպես ասում, ես այդ տիպի հարաբերությունների կողմնակից եմ, ամեն ինչ պետք է հասկանանք, պարզ լինի, որ ամուսնանալ բան չկա, այսօր հանգիստ շարնակեցին գնացինք։ Սա այն թեման է, որը որ ինձ թվում է մոտակա ժամանակները լինելու է բան, այսինքն խաղաղության պայմանագիր չկա, vision չկա, վարկանիշը գավիժում է, սահմանադրական փոփոխություններ, ինչ որ հիմար բան, այնքան որ ներքին դաշտ ինչ որ բան նետեն, ինչ որ մի հիմարություն նետեն, որ մարդիկ զբաղվեն, որովհետև հենց որ մարդիկ չզբաղվեն, մարդիկ սկսել են հարցեր տալ, անպայման պետք է այս ասեմ, շատերին թվում է, թե մենք ասում ենք, այս հանրությունը լավն է, կամ այս սահմանադրությունը, այսպես ասած, անցել է ժողովրդը, չէ, կեղծված է, երեք հարակվելն էլ կեղծված է, սահմանադրությունը շատ վատն է, ավելի վատ է, քան ինքը 95 թվին էր, այսպես Սերժ Սարգսյանը, իր վրա կոստյում կարելու համար, ստեղծել է մի սահմանադրություն, քաղաքական գործիչներից մեկը պատմում, ըստ որում ինքը բանա իր համոզունքների վալն բացարձակապես Նիկոլ Փաշինյանի կողմնակիցը չի, Չալաբյանի մասին է խոսքը, որ այդ օրերին մտնում են Սերժ Սարգսյանի մոտ, ինքը հրապարակային դա պատմում է, ու ասում են պատերազմ որ լինի, ասենք այդ գլխավոր հրամանատարի հարցը ո՞նց է լուծվում, բան ասում է, հո դե ինչ է կասում գլուցավ, մեկը ես եմ վարչապետ լինելու, ես այդ հարցը կլուծեմ, այսինքն այդ մարդը սահմանադրություն է ընդունում, որ ես եմ լինում, ես կլուծեմ այդ հարցը, ես հիմա հիմա, բայց եթե մեզ երեք անգամ գլուխներս հարդուկել են եւ կապել են եւ կեղծել են, թույլ չտանք որ չորրորդ անգամ էլ գլխին սա ասեք, սա միանշան է, մեզ նոր սահմանադրություն պետք է, հանրային կոնսենսուսով սահմանադրությունը դա պարզապես թուղթ չի, սահմանադրությունը դա այն ինչ որ Ռուսոն գրել է դեռ 18-րդ դարում, դա հանրային պայմանագրի բացառագույն ձև, թե ո՞նց ենք մենք ապրելու, ով է մեզ կառավարելու, ինչպես է կառավարելու, ինչ ինքը իրավունք ունի, չունի, ինչ պարտականություններ ունի Հայաստանի Հանրապետության քաղաքացին ես երկրի վրա, եւ այլն, եւ այլն, ի՞նչն է մեր տեսլականը, եւ այսպիսի պայմաններում դա մարդկաց խափելով փորձել հրամցնել չի կարելի թույլ տալ ոչ մի դեպքում,
Ես մի բան ասեմ, էլի տես, օրինակ, երեք այդ բանը, էլի ժամանակ առ ժամանակ ես խոսակցի, ես նույնիսկ 15 թվականին էի սա ասում։ Ֆրանսիայի 5-րդ հանրապետությունն, այսինքն սա նշանակում է, որ Ֆրանսիայի 5-րդ սահմանադրությունն ամբողջ պատմության մեջ բանապարտից սկսած։ Խնդիր չկա այս 5-րդ հանրապետության ընթացքում ամբողջությամբ քանդվելա ֆրանկա իմպերիան, հա, ասենց կայսրությունը ֆրանսիական։ Վիետնամով, բանով շատերը չգիտեն, որ Վիետնամը ֆրանսական կոլոնիա էր, շատերը չգիտեն, որ նույն Կալկաթայի շրջանակում, ասենք, որ Բրիտանիան արդեն Հնդկաստանին անկախություն էր տվել, ֆրանսական բաները այդ Չի Պանչի դերի, ինչ որ է Պանչի դերը, որ հիմա ֆրանսիայի, հա, որ ոչ միայն ֆրանսերեն լեզուն բան դերա։ Ֆրանկոֆոն են, այո, իրենք։ Այդ բան, այսինքն, այստեղ խնդիրը հետևյալն է։ Եթե Ֆրանսիայի պես պետությունը այդ ամբողջ համակարգը փոխեց, այսինքն Նոր Կալեդոնիան տարածքեր դարձավ Պրովանս, պեղվե ունի, հա, այնտեղ չգիտեմ ինչ որ այդ կղզիները Կարիբյան, ինքը մտավ ՆԱՏՕ, դուրս եկավ ՆԱՏՕ-ից, մի հատ էլ մտավ ՆԱՏՕ արդեն բանով, ինքը փոխեց գոլիստներին սոցիալիստներով, ինքը միջուկային զենք ստացավ, տվեց Իսրայելին, ջղայնացավ, հետ վերցրեց Իսրայելից, ինքը ամեն ինչ ապրեց այս ընթացքում Ֆրանսիան, բայց համանդրության փոխելու կարիք չեղավ։ Ասպետ տենաս ինչու, ինչի համար, հա, մի փոփոխություն մտցրեցին, այդ 7 տարին սարքեցին 5 թե 6, չէ՞, այդ նախագահական, այն էլ քիչ գտան, որ եվրոպական ստանդարտներին չի բռնում 7 տարով այդ։ Այո, բայց հարցը ստեղ ուրիշ է։ Իրանք մի հոդվացի փոփոխություն են արել։ Ոչ թե համանդրություն։ Կառավարման դետալներին է վերաբերում, այսինքն ոչ պետության գոյությանը, կառավարման դետալներին։ Ես խիստ կասկածում եմ, որ այնտեղ ժամկետը նշած է, թե քանի տարով, այնտեղ նշած է, որ 2 տարուց ավել չի կարող լինել։ Սահմանադրության մեջը տենց է գրված, թե չէ, այն կոչվում է սահմանադրական օրենք, այսինքն ինչ-որ տենց բան կա, որովհետև դե չէ, դե իմաց չունի, սահմանադրությունների մեջ տենց բաներ չեն գրում։ Հիմա նայ, մեզ մոտ Հայաստանում, այդ քո ասածը, որ պետք է թույլ չտանք, բայց բացի պետք է թույլ չտալ, ախր պահանջարկը չկա։ Ընդհանրապես ոչ մի տեղ պահանջարկ չեն գալու քվյարկել, ոչ միայն նրա համար, որ դուր չի գալու Փաշինյանը կամ առաջարկը, այլ պարզապես անհրաժեշտություն չեն տեսնում դրան։ Որովհետև գյուղապետ ընտրելու անհրաժեշտությունը պարզային չի ապել գյուղապետ։ Պարզա, չէ՞, լուրջ եւ ճիշտ է, որ պարզա, բայց մարդու կյանքի շատ բաներ այդ ինստիտուտից է կապված, ավականից եւ գյուղապետից, բայց սանդրություն փոխելու իմաստը այն էլ մի սանդրություն, որը ոչ ազգային միասնություն է բերում, ոչ բերում է երկրի ոտքի վրա կանգնել բանի, առավել եւս, եթե նույնիսկ դա ընդհանրապես կասկած է, որ դա արվում է այլ երկրների պարտադրությամբ, դա ընդհանրապես, այսինքն դու ընդունում ես սահմանադրություն, որ դու ստրուկ ես մոտակա 100 տարի, եթե ցուկ ուզի։ Չէ, դեստեղ բացի ամեն ինչից, ես չեմ տեսնում ԿՊ-ի մեջ պոտենցիալ, առաջարկի բան չեմ տեսնում, ման։ Ես չեմ տեսնում վերջակետ։ Սիրուն էր։ Հիմա սա է, մի փոքր երևի թե ինչ կար, բանենք բաց թողե, արմ որ պայմանը որ մենք։ Ես մեր ժամանակներն արդեն մի ժամը անցել ենք, մենք ամփոփենք երևի, ես ինչ ասում եմ, որ մարդկանց ժամանակը պետք է հարգել, ես այսպես եմ, ես այն որ մենք խոսք ենք տվել են գեղագիտության հետ կապված բան, ես կարծեմ, որ դա չպետք է լինի պարզապես երկխոսություն։ Դրա համար ես նյութեր եմ հիմա ընտրում եւ այլն, նաեւ տեսա նյութեր, եւ դա մի քիչ կլինի բան, այսպես կուլտուրոլոգիական բնույթի, հա, զրույց, երբ որ այդ նյութերը ամեն ինչ պատրաստ կլինի, մենք քննարկենք եւ հակադարձ առաջարկներով, մենք կարծում դա կարելի է ավելի հաղորդման նման մի բան սարքել, որտեղ ցույց տալ, թե ազատ հասարակությունը ինչ է, ազատ հասարակությունը ինչ գեղագիտություն եւ բարոյագիտություն է իր հետ բերում, եւ ինչ գեղագիտություն եւ բարոյագիտություն է բերում, օրինակ մենք այսօր Ադրբեջանից խոսեցինք, այդպիսի երկիրը, այդպիսի համակարգը, իդեպ Ջեյհուն Բայրամովը, Ջեյհուն Բայրամովը սպառնացել է Ֆրանսիային։
Մտնում է սեվանի տակ բոլորը։ Գեղագիտության մասին, հասկանում ես դու։ Չէ, իմ ճանաչումը դա նորմալ է, դա ասենք Իդի Ամինը Մեծ Բրիտանիային էր սպառնում։ Նորմալ է դա։ Այդ տիպի ռեժիմերի համար դա նորմալ է։ Իդի Ամինը ասում էր, ես ասում եմ Շոտլանդիան անկախացնելու եմ, ճանաչեմ, ես էլ ընելու եմ Շոտլանդիայի թագավոր։ Այո, շատ հայտնի ֆիլմ է Շոտլանդիայի թագավոր։ Այո։ Այո։ Լավ, շնորհակալություն Կարեն ջան։ Ես էլ եմ շնորհակալ հավերի համար։ Ասում եմ, որ մարդիկ, եթե որ նաև հարցեր են գրում եւ այլն, մենք միշտ հաշվի ենք առնում։ Մենք նաև հետագայում կփորձենք հարցերը թող գրենք, փորձենք պատասխանել ընթացքում, թե գրավոր թե բան։ Ես տակավին սպասում եմ, երբ որ Կարեն Սարգսյանը իր YouTube-յան ալիքը կունենա եւ ինձ կհրավիրի հյուր, ոչ միայն ոչ նրա համար, որ ես սրբատա, այլ կարծում իմ կարգավիճակը ես ավելի ազատ եմ։ Հանրային ճանաչելիությունը չի համապատասխանում համացանցային հնարավորություն։ Լավ, այսպես ասեմ։ Լավ։ Գիտական այսպես բան շատ դիվանագիտական ձևակերպում տվեցի, որ ֆուջուկ չնայեմ։ Նա կարիճա, շատ շնորհակալ եմ։ Հաջողություն ձեզ, խնդրեմ բարձրացեք։ Դա հնարություն է տալիս, որ դուք ցանկացած նոր թողարկման մասին ժամանակին իմանաք։ Շնորհակալություն։ Սա էլ տարածեք ընթացքում ձեր ընկերները թող բաժանորդագրվեն, որովհետև այս ալիքի վրա միշտ հետաքրքիր ու կարևոր նյութեր են լինում։ Ինչ հանդիպում։